Ողջույն սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ ներքին գործերի նախարարության, միգրացիա եւ քաղաքացիության ծառայության բնակչության պետական ռեգիստրի վարման բաժնի պետից մենք ստացել ենք վերջին 4 տարում միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսանալու եւ վերջին 4 տարում Հայաստանի Հանրապետությունում մշտապես բնակվելու վերաբերյալ այս տեղեկանքը։ Այն շատ կարեւոր է, ինչի համար, որ գիտեք, սահմանադրության պարտադիր պայման է եւ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի պարտադիր պայման է, որ վարչապետի թեկնածուն պետք է ունենա այսպիսի տեղեկանք։ Գիտեք, օր առաջ դիմում էինք տվել, տեղեկանքը կա արդեն, վարչապետի անվստահության գործընթացի համար անհրաժեշտ փաթեթը պատրաստ է։ Եւ ես կրկին դիմում եմ, պատիվ ունեմ եւ Հայաստան դաշինքներին, պատիվ ունեմ դաշինքը հայտարարել էր, որ առանց նախապայմանների, եթե պատգամավորները, չգիտեմ, որևէ պատգամավոր սկսի վարչապետի անվստահության գործընթաց, իրենք առանց նախապայմանների կտան իրենց 6 ստորագրությունները։ Իսկ Հայաստան դաշինքը հայտարարել էր, որ եթե լինի 8 ստորագրություն, իրենք կտան իրենց 28։ Այս պահին 2 ստորագրություն դրված է ձևաթղթի տակ, 6 ստորագրություն տղամարդու խոսք են տվել, պատիվ ունեմ դաշինքը խոսք է ասել, տղամարդու խոսք է, Սերժ Սարգսյանի խոսքն է դա, ասվել է, որ եթե կլինի նման պրոցես առանց նախապայմանների կտան, հետևաբար մենք շարունակում ենք պնդել, շարունակում ենք սպասել, որ նրանք կգնան համապատասխան աշխատասենյակ եւ կդնեն իրենց ստորագրությունները ձևաթղթի տակ։ Շնորհակալ եմ, լավ մնացեք։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։ Կլինենք կապի մեջ եւ կտեղեկացնենք ձեզ ապագա զարգացումների մասին։ Խնդրում եմ տարածել այս տեսանյութը։